Այսօր սա հարկեր, տուրքեր, բուրկար, տուգանքներ, շտրաֆներ։ Այսօր մենք ունենք 170 հազար միայն պրավայի համար դատական պրոցես, որ այդ մարդիկ արտասահման էլ չեն կարող գնալ։ Լավ, պրավա, պրավա է, հասկացանք, դրա համար կարելի է մարդուն դատեն։ Ինչի համար։ Պետք է դա հանվի, որ մարդիկ արտասահման էլ գնան, գան։ Այդ հարցը պետք է կարգավորվի։ Կամ դնում են նույն տաքսիստին, որ իր տունը պահում է, նույն ասենք թե այդ միավորներն է, չէ, որ մարդը գնում գործի գալի։ Հասկացանք, կարա տարվա մեջ հա 10-ա սխալվի, 8-ա հա, բայց տաքսիստը առավոտ իրիկուն իր եղբայրը տեղով է վաստակում։ 24 ժամ, 14 ժամ քշում է, 5000 ավել առնի։ Ասենք, եթե պրավեն էլ վե գալակ ձեռից, ո՞նց է տունը պահել, ի՞նչ է անելու։ Կարելի է տաքսիստին ասել, քոնը 10 միավոր չի, տաքսիստի միավորը 30-ն է։ Մարդը մտքի մեջ է, կարող է մի հատ լույսի տակով անցավ, արդեն տուգանել։ Կա օրենքներ, որ պետք է փոխվի։